Իտալաբնակ նկարչուհի Անժելա Ագայանը Հայաստանում է արդեն 5-րդ անգամ։ Հայուհին առաջին անգամ հայրենիքում է եղել 2017-ին։ Հայաստան միշտ եմ գալիս, հայերեն շատ լավ չեմ խոսում, բայց փորձում եմ որ խոսամ։ Շատ եմ սիրում Հայաստան, ես չեմ ապրում ստեղ, բայց շատ եմ սիրում Հայաստան։ Անժելան ծնվել է Թբիլիսիում, ընտանիքում հայերեն չեն խոսել, բայց նկարչուհին միշտ է մտածել հայերի ու Հայաստանի մասին։ Իտալիայում նկարչական կրթությունը ստանալուց հետո որոշել է այցելել հայրենիք, իսկ ավելի ուշ 2021-ին այստեղ ունեցել է անհատական ցուցահանդես։ Ես որ մեծացել եմ, արդեն ուզում էի, որ Հայաստան գամ, ծանոթանամ ոնց է Հայաստանը, ժողովուրդը ոնց է ստեղ, ու ես որ եկել եմ, շատ եմ սիրել ու ես ստեղ տունն եմ։ Նկարչուհի դառնալը մանկության երազանք չէր, բայց Դալիի և Պիկասոյի ցուցահանդեսներին ներկա գտնվելը փոխեց ամեն ինչ։ Անժելան հիմնականում նկարում է կենդանիներ և դիմանկարներ անում։ Portraits because I want to show Հիմանկարներ նկարելով ուզում եմ ցույց տալ մարդկանց էմոցիաները եւ կարծում եմ, որ աչքերի միջոցով դու կարող ես ցույց տալ տարբեր էմոցիաներ։ Ես նաեւ երկար տարիներ աշխատել եմ նորաձևության ոլորտում եւ ինչպես գիտեք, շատ հայտնի եւ շքեղ բրենդներ իրենց հագուստներում օգտագործում են կենդանական կաշի։ Իմ արվեստով փորձում եմ մարդկանց ցույց տալ, որ պետք չէ ընդամենը մարմինը ծածկելու համար սպանել կենդանիներին։ Իտալահայ նկարչուհու համար վրցինը նաեւ միջոց է հայոց պատմությունը ներկայացնելու համար։ The Armenian King, Bagratuni period. Ես նկարել եմ հայ թագավորներին Բագրատունիների ժամանակաշրջանը։ Նկարում եմ Հայաստանի քարտեզը եւ դրա հետեւում տվյալ ժամանակաշրջանի թագավորին։ Դա հետաքրքիր է, որովհետեւ շատերը չգիտեն մեր ազգի իրական պատմությունը։ Անժելան անհատական ցուցահանդեսներով ներկայացել է նաեւ Վրաստանում, Հունաստանում եւ Իտալիայում։ Այս պահին ամենամեծ ցանկությունը հայրենիքում նոր ցուցադրություն ունենալն է։ Նկարչուհին չի բացառում նաեւ հետագայում Հայաստանում ապրելը։